Ոքեր ասում են, որ 100% ապահոված է սամանային անվտանգությունը, այդ թվում սոցիալ կենցաղային ապահովումը։ Կամ ընդհանուր տրամաբանության մեջ խորը պատկերացումներ ունեն, ինչ է իրենից ներկայացնում առաջնագիծը։ Կամ ունեն այդ պահին նպատակ մոլորեսլու հանրությանը եւ վառ գույներով ներկայացնելու ստեղծված իրավիճակը։ Մենք ունենք երկու խնդիր։ Առաջին խնդիրը նոր ձևավորված բնագծերում, առաջնագծերում, այսինքն դրանք այն հատվածներն են, որոնք հետ պատերազմյան իրավիճակում ստացել են առաջնագծի կարգավիճակ, կից համայնքներ ստացել են սահմանամերձի կարգավիճակ։ Առաջնային խնդիր ունենք հիմնական բնագծերի ձևավորում, որը ենթադրում է սոցիալ կենցաղային պայմանների ապահովումներ, կոմունիկացիաներ, այսինքն անհրաժեշտ ենթակառուցվածքներ, որը հնարավորություն կտար եւ մատակարարները իրականացնել թիկունքային ապահովման եւ սպառազինության առումով։ Եվ ունենք երկրորդ խնդիրը, իմ համար գոնե ակնհայտ է, որ հետպատերազմյան իրավիճակի նոր իրողությունները ստիպում են Հայաստանի եւ Արցախի հանրապետություններին կտրուկ վերանայումներ իրականացնել առաջնագծում իրականացող ծառայության հարցում, որը առ այս պահը չի իրականացվել։ Երկրորդ կարևոր հանգամանքը իշխանությունը եւ նաեւ որոշ, այսպես ասեմ, շրջանակներ կարծում եմ նպատակային ձևով փորձում են առաջնագծում անհրաժեշտ ենթակառուցվածքների ստեղծումը, տեխնիկական կահավորումը ներկայացնել շատ կենցաղային մակարդակում, օրինակ վրանները բուդկաներով փոխարինելու տեսանկյունից, կամ փորձում են ցույց տալ, որ եթե մեկ դիրքում կա օրինակ դրված բետոնե պատնեշներ, ապա դա նշանակում է, որ մենք ունենք համուր դիրքեր եւ այլն եւ այլն։ Սամանային ենթակառուցվածքը ինքը բավականին բազմաշերտ է։ Ենթադրում է ճանապարհներ, ենթադրում է դիրքերի միջև անվտանգ կապ եւ մեքենաների եւ մարդկանց տեղաշարժի համար, այսինքն զինծառայողների տեղաշարժի։ Ենթադրում է ցանկացած պայմաններում պաշտպանական, ենթադրում է հարձակողական գործողություններ վարելու հնարավորություններ։ Ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ խնդիրը որևէ ձևով չեն լուծել։ Եթե մենք ունենայինք, ինչպես ներկայացրել է ձեր կողմից հղում արվող պատգամավորը, 100%-անոց ապահովվածություն, ապա մենք 1-2 օրվա ռազմական գործողությունների դեպքում, երբ որ մենք ունենք ոչ այդքան բարձր ինտենսիվություն, չունենք մարտական գործողությունների ծավալման մեծ բնագից, մենք այս պայմաններում չենք ունենա 6 զոհեր, մենք չենք ունենա 32 գերիներ, մենք չենք ունենա վիրավորման փաստը եւ մենք չենք ունենա այսքան հենակետերի կորուստներ։ Ցավալիորեն այս իրավիճակը հերթական քննություն էր, որը արձանագրեց, որ այն խնդիրները, որոնք այս ընթացքում բարձրացանվել են, եւ այն հավաստիացումները, որոնք տվել են իշխանությունները, ընդդիմության դեպքում համապատասխանում են իրականությանը, իսկ իշխանության հավաստիացումները որևէ աղերս չունեն իրականության։